Մանրանկարչական արվեստի կենտրոնն ավարտական ցուցահանդեսով ամփոփում է անցնող ուսումնական տարին։ Ներկայացված են ավելի քան 500 գեղանկարչական և մանրանկարչական աշխատանքներ։ Կենտրոնում ուսանում է 5-ից 15 տարեկան ավելի քան 70 երեխա։ Ապագա մանրանկարիչները նախ գեղանկարչության միջոցով ծանոթանում են նկարչական արվեստին, ապա աստիճանաբար անցում կատարում մանրանկարչությանը։ Սաները նաև քրիստոնեական դաստիարակություն են ստանում։ Ծանոթանալով կտակարանի և սուրբ գրքի թեմաներին, նրանք ավելի խաղաղվում են, դրական գծեր են շատ ձեռք բերում, ավելի նրբազգաց, նվիրված, համբերատար, մի խոսքով ձևավորում է շատ գեղեցիկ բնավորության գծեր, որը շատ քիչ է հիմա հանդիպում։ Կենտրոնում մանրանկարչական հմտություններից բացի երեխաները սովորում են նաև հայկական մանրանկարչության պատմություն, ծանոթանում տարբեր ժամանակաշրջանների և մանրանկարչական տարբեր դպրոցների ավանդույթներին։ Այսօր էլ հայ առաքելական Սուրբ Եկեղեցին շարունակում է հովանավորել մանրանկարչական արվեստի զարգացումը, հոգում, որպեսզի հազարամյակների ընթացքում ստեղծված ավանդույթները փոխանցվեն նոր սերնդին։ Շուրջ 30 տարի է, ինչպես բոլոր հայորդաց տների, այնպես էլ մանրանկարչական արվեստի կենտրոնի գործունեությունը հոգում են մայրաթորն ու հայկական բարեգործականը։ Ճիշտ է, մանրանկարչական դասարաններ գործում են նաև հայորդաց տներում, բայց մանրանկարչական արվեստի կենտրոնում առավել խորացված է դասավանդվում։ Ապագա մանրանկարիչներն իրենց նախնական կրթությունն այստեղ են ստանում։ Մանրանկարչությունը բացառիկ արվեստներից է, որ հենց ույն բուն եկեղեցություն է ստեղծվել։ Եվ մենք այդ գիտելիքը իրենց փոխանցում ենք։ Որ ազատ բան եմ նկարում, ասենք ծաղի կամ տենց ազատ, այդքան տենց լուրջ դրամատրված չեմ նկարում, բայց որ մանրանկար եմ նկարում, դաժե որ հավես չեմ ունենում, ուրիշ նկար եմ շարունակում, բայց այս պետք է շատ հավեսով նկարեմ։ Հայորդաց տների հոգևոր պատասխանատու Մաղաքիա վարդապետ Ամիրյանը շնորհավորեց սաներին և ավարտական վկայագրեր հանձնեց։ Համավարակով պայմանավորված այս տարի կենտրոնն անհամեմատ սահմանափակ միջոցառումներ է իրականացրել, սակայն լիահույս են, որ նոր ուսումնական տարին թե առողջական և թե կրթական առումով ավելի հաջողված կլինի։ Սոնա Խաչատրյան, Տիգրան Մինասյան, Եկեղեցական կյանք։